kasa ինչ պես է գնահատում ընտրողների այցելությունը, հա ինչ ավելի ակտիվացել է եւ ընդհանրապես ժամը 10:30-ից հետո սկսեց ակտիվանալ։ Անգամ ունենք ընտրող, որ ժամը 8-ին մտավ ներս, շատ հաճելի էր, զգացեց, որ ցանկությունը կամ մտնոլորդը իրեն համար վստահված է, որ ինքը վստահ կարող է մտնել ցանկացած հարցով դիմել, պատրաստականությունը արդեն կար։ Սա իսկ ընտրախախտումներ գրանցվել են, չունենք ոչ մի ընտրախախտումներ, անհասկանալի է, հարցեր են տալի, որը տեղում շտկվում է, ուղղվում է եւ ուղղություն են տալի, շատ ժպիտով, շնորհակալություն ասել, մարդիկ հեռանում են բավարարված, շատ լավ, հա, միստ մակրոյթը։ Շնորհակալություն։